Պարեվցես, Արեմեդյան Հայաստանի Պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է։ Այսօր եթերով շաբաթօրյան նստածույց ընող մայրիկներ նախաձեռնության, թեկուզ անցած է 103 տարի, բայց Դանիել Վարուժանը մորցված չէ։ Բինգեյոլի 26-րդ շրջաններուն հատուկ անվտանգության կոդի հայտարարված է։ Մենք կսուրանք, մենք հասանք քեյֆի մեջ ենք, մենք չենք երթար, մենք չենք ալի երթալու։ Նիկոլ Փաշինյանը չդարձավ Հայաստանի 15-րդ վարչապետը։ Նշանակված է վարչապետի ընտրության օրը։ Մասիս լերան վրայի ձերացած սիերը։ Ջումարտեսի անելար շապատորիա մայրիկներ նախաձեռնությունը Գալատասարայի հրաբարագին վրա կազմակերպած նստացույցի ժամանակ հայ մտավորականներու համար արդարություն պահանջած է։ Շապատորիա նստացույց ընող մայրիկներ նախաձեռնությունը 683-րդ շապատ օրը հավաքված էր Գալատասարայի լիսեին թիմած։ Հանցակործները հայտնի են, իսկ անհայտ կորածները որտեղ են։ Բաստարներուն վրա 103 տարի առաջ տեղահանված հայ մտավորականներու նկարները ցուցադրած էին։ Միջոցառման կազմակերպիչները գնշեին, որ թեկուզ անցած է 103 տարի, բայց իրենք չեն մոռնար մեծն փանաստեղծ Դանիել Վարուժանին։ Միջոցառման ժամանակ ելույթով հանդես եկած է Հասան Օջակի եղբայրը Ալի Օջակը։ Օջակը նշած է, որ 103 տարի անցած է, երբ հայ մտավորականները անհայտ կորած են։ Օջակը իր ելույթին ժամանակ նշած է, որ պետությունը չի արերեսվի հայերուն նկատմամբ կատարած գործողություններուն հետ։ Ագոստերտի խմբակիր Բագրատ Էստուկյանը գոչրած է, որ պետությունը ռոպե առաջ արերեսվի իր իրականացված հանցագործություններուն հետ։ Էստուկյանը նաև նշած է, որ բոլոր հանցագործներուն անունները բարձված են, բայց այնուամենայնիվ պետությունը երբևէ չի արերեսված իր իրականացված վճռագործություններուն հետ։ Իր ելույթով Էստուկյանը նաև անդրադարձած է Դանիել Վարուժանին որոշակի մանրամասներ պատմելով անոր կյանքեն։ Ան մեկ անգամ ևս հիշեցուցած է, որ 1915 թվականի օգոստոս 26-ին թուրք պարպարոսները Չանգրեի բանակավայրեն Վարուժանին և Սևագին գարքով դարած են, Այաշի ուղությամբ և օգոստոսի 26-ին Թունեի գյուղին մոտ նախապես վարձված քյուրդերու միջոցով հաշվեարդար դեսած են անոնց հետ։ Բինգեյոլի նահանգապետարանը երկու շաբաթով 26 շրջաններ հայտարարած է հատուկ անվտանգության կոդի։ Բինգեյոլի նահանգապետարանի հայտարարության մեջ կնշվի, որ ապրիլ 30-ին մինչև մայիսի 14-ը 26 շրջաններ հայտարարված են անվտանգության հատուկ կոդի։ Ապրիլ 28-ին Սուր և Հասան քեյֆի համաշխարհային գործողության օրվան առնչությամբ Փաթման և Ամիթ Դիարբեքիր քաղաքներու գլխավորությամբ բազմաթիվ քաղաքներու մեջ «Մենք Սուրի մեջ ենք, մենք Հասան քեյֆի մեջ ենք, մենք չենք երթար, մենք չենք ալ երթալու» ցուցաբաստարներով կատարեցին միաժամանակյա գործողություններ, որոնցմով կպահանջեին թատրեցնել շենքերու քանդումը։ Դեղի ունեցած ցույցին ժամանակ ժողովուրդներու ժողովրդական գուսակցության և այլ հասարակական կազմակերպություններու ներկայացուցիչները բողոքի ցայն բարձրացուցին ջրամբարի տակ մնացող պատմական քաղաքին համար։ Բողոքարգողները նշեցին, որ 50 տարվա կյանք ունենալիք ջրամբարին համար գոչնչացնեն 12,000-ամյա պատմություն ունեցող քաղաքը։ Ժողովրդներու ժողովրդական գուսակցության անդամ Սիբել Հիկտի Փաշը իր խոսքի մեջ ասավ, թե երբեք այդպիսի ոչնչացում չի եղած։ Այս քաղաքի պատմությունը դեսած է առնվազն 40 քաղաքագրթություն, սակայն անոնց մեջ որևէ մեկը այսչափ չի այրած ձայն և ոչնչացուցած։ Ճիշտը և իրավացին ամեն անգամ պիտի հաղթե։ Ասկային ժողովի հատուկ նիստին պատգամավորներեն 45-ը կվիարգեցին ելքխմբակցության առաջատրած վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի օգտին, թեմ կվիարգեցին 56-ը։ Որոշումը չի ընդունված, մենք ցեզի հետ կհանդիպինք 7 օր հետո այս հարցով, հայտարարեց ասկային ժողովի նախակահ Արա Բաբլոյանը։ Նշենք, որ 105 պատգամավորներ են նիստին ներկա էին 102-ը։ Նիկոլ Փաշինյանին թեմքը վիարգեց ՀՀԳ խմբակցությունը, ԳՕՄ, ՀՅՏԱՆ և Ձարուկյան խմբակցությունները։ Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի նախակահ Արա Բաբլոյանը հայտարարություն տարած է վարչապետի ընտրության կայացման վերաբերյալ։ Համաձայն ասկային ժողովի կանոնագարք Հայաստանի Հանրապետության սահմանադրական օրենքի 140-րդ հոդվածի 3-րդ մասին գհայտարարեմ, որ վարչապետի ընտրության հարցը կքննարկվի մայիսի 8-ին ժամը 12-ին։ Իրավունքի ուժով գումարվող ասկային ժողովի հատուկ նիստին ասված է հաղորդակրության մեջ։ Արեմեդյան Հայաստանի ամենաբարձր գետը հանդիսացող և դարբեր գեղեցկություններ հյուրընկալող Մասիս Լերանը ստորոտին ապրող ձերացած սիերը կստեղծեն քունաքեղ պատկերներ։
Masislere vor gkatnavi togu Bayazedi yev Iktiri sahmanakidzin yev Vorpenutyan sposashorchutyan amenashat oktakordzvogh vayrn e. Uni darper kinerov pazmadesak dzeratsatsi er. Անցած դարիներուն ձերության պատճառով բնության գամքին ցկված սիրուն թիվը այստեղ շատացած է։ Բարձրության պատճառով Արևմտյան Հայաստանի դանիքը հանդիսացող 5137 մետր բարձրություն ունեցող մասիսլերան վրա մեգամույսին գեղեցիկ բնության բարդատրանքով ձերացած սիրը գրեթե քույներու խրովք մը կստեղծեն։ Իկտիրի լուսանգարչություն ճանապարհորդային մշակույթ և բնություն ակումբի նախակահ Մուհամմեդ Ագուշը ասավ. Մեր խումբի մեջ գտնվող բնության լուսանգարիչները այս ցիերը լուսանգարելու համար մասիսլերան ստորոդը քալով աշխատանքներ կկատարեն։ Ցիերը դարիներու ընթացքին բնության հետ ապրելով վարժված են, մասիսլերան հետ միացած են։ Գույնսկուն ցիերը լուսանգարելու և բնության մեջ ձանոնք դիտելու համար բոլոր փնասերներուն կհրավիրենք այստեղ։ Սիրելի հայրենագիտներ, այժմ կներկայացնենք Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող պատմական հուշարձանը։ Այս անգամ կներկայացնենք ցեզի Խծկոնքի վանական համալիրը, որ գտնվի Գարսի դարազաշրջանի մեջ։ Անի մայրաքաղաքի ավերականներ են 22 կիլոմետր հեռավորության վրա։ Վանքը գտնվի Դեկոր Քեդակի ցախ ծորալանչի փոքրիկ հարթագին վրա։ Խծկոնքի վանական համալիրը փակացած է 5 եկեղեցիները գառուցված դարբեր թարերու ընթացքին։ Այն որպես վանական համալիր իր գոյությունը պահպանած է մինչև 1920 թվականը։ Հիմա ցեզի կներկայացնենք Հարութ Փամբուկչյանի և Քարնիկ Սարգսյանի «Թեբի Սասուն» երաժշտական գադարումը։ Երգի փարերու հեղինակն է Հուսան Հայգազուն։ Սասուն, Սասուն, ուշ դու պերան, ցեկաչ որդիկը շուլով գրան, ծնգի չիչավ կաչ Սասունցին, Նույն մե էլի սասնավոքին, դեր ենք անգնում մեր ողջ եգրին, բիդի վերցնենք այն ասկովին, ու են սասնապետի գլխին, մեր թարոշը բիտ զազանվին։ Այսօրվա համար նախադեսած էինք այսկանը, մնացեք խաղաղությամբ։